Ժամանակին այդպես եղել է, եթե չեմ սխալվում 12 թվականին հնարավորություն է տրվել նաև այլ կազմակերպություններ, այսինքն ՍՊ եւ այլն, իրականացնեն ախտաբանողական դիահերձում, որոնք կարող են կից չլինել բժշկական հաստատությանը կամ ընդհանրապես բժշկական հաստատության հետ որևէ կապ չունենան։ Ինչպես փոխանցվեց, սա բերում է նաև մեր հիմնավորումներում նշված, սա բերել է այն բանի, որ դիահերձումների թիվը Հայաստանի Հանրապետությունում կտրուկ աճել են 36%-ից մինչև 90%-ի հասել այսօր դիահերձումները։ Այնինչ եվրոպական միջին ցուցանիշը 26.5%-ն է։ Իրականացվում է անարգի դիահերձումներ, սա իր հետ բերում է նաև ֆինանսական ծախսեր հարազատների կողմից, ինչպես նաև որակի վերահսկողությունն այստեղ չիրականացվում։ Տեսչական մարմին իրականացվում է միայն լիցենզիայի պայմանների ստուգում, այսինքն պահպանվում են լիցենզիային պայմանները, թե չեն պահպանվում, եւ այդ փաստաթղթերի լրացումը արդյոք համապատասխանում է կարգին, թե չէ։ Որակի վերահսկողություն բժշկական հաստատությունները իրականացնում են իրենց ենթակայությամբ գործող ախտաբանական ծառայություններում։ Եվ պետք է նաեւ ընկալել, հասկանալ եւ դիտակցել, որ ախտաբանական ծառայությունը դա բժշկագիտություն է, այլ ոչ զուտ դիահերձում։ Պարոն Ժանյալյան, մարդը մահանում է 8 կազմակերպություն գործող իրանց գործունեությունը ախտաբանական դիահերձում իրականացնելու մասով, այո, կհամապատասխանի, որտեղ իրենք այլ ծառայություններ եւս մատուցում են դրա հետ կապված եւ նաեւ ժամանակին ստացել են լիցենզիա ախտաբանական դիահերձում իրականացնելու։ Մենք 6 ամիս ժամկետ ենք դրան անցումային դրույթներով, որ 6 ամիս անց այդ դրույթը գործի, այսինքն լիցենզիան կասեցվի 6 ամիս անց։ Պարոն Ժանյալյան, չեմ հասկանում, մարդը մահանում է, այսինքն հիվանդանոցում, արդեն հիվանդանոցում բժիշկները իրենց դիկրիզը տվել են, պատճառները որն են մահացության։ Մենք գիտենք, որ հետո այսպես մորգում են այդ հերձում անում, այսպես ասած մարդկանց, այդտեղ էլ են, այսինքն մարդիկ սպասում են, որ այդտեղ էլ ինչ-որ Էպիկրիզան մահվան պատճառն է, ուզում հասկանալ որակի վերահսկողություն չի իրականացվում, նրանք չունեն հյուսվածքաբանական լաբորատորիա, այսինքն հյուսվածքը հետազոտելու եւ ճիշտ մահվան պատճառը բացահայտելու, դա համադրելու կլինիկական ախտորոշման հետ, նաեւ բացահայտելու բժշկական սխալի արկայություն, օրինակ, եւ ամբողջ վիճակագրությունը խեղաթյուրվում է։ Մենք չենք ունենում ճիշտ վիճակագրություն, մահվան պատճառական վերլուծություն, մահացության ցուցանիշներ, ճիշտ մահաբերության ցուցանիշներ, դրանից բխող նաև առողջապահության ոլորտային ֆինանսավորման փոփոխություններ, այս կամ այն ոլորտի, որտեղ ընդհանրապես ցուցանիշը բարձր է մահացության կամ մահաբերության, այդտեղ ավելի բարձր ֆինանսավորում է, այսինքն ամբողջը հիմնված է վիճակագրության, հավաստի վիճակագրության վրա եւ ճիշտ բժշկագիտության, այստեղ մենք ունենք փոփոխություն։ Հիվանդանոցները ապահովված են այդ բոլոր հիվանդանոցները առնվազն իրականացնում են որակի վերահսկողություն իրենց ենթակայությամբ գործող ախտաբանական ծառայությունների նկատմամբ եւ այնտեղ ունեն հյուսվածքաբանական լաբորատորիա, այսինքն ճիշտ հյուսվածքաբանական ախտորոշում է իրականացվում։ Բոլոր հիվանդանոցները ունեն գրեթե բոլորը ունեն, մի քանիսը չունեն, բայց այն կազմակերպությունները, որոնք գործում են հիմա հիվանդանոցներից դուրս, իրանք հնարավորություն ունեն ընդգրկվելու այս կամ հիվանդանոցի կազմում եւ շարունակել իրենց գործունեությունը եւ հիվանդանոցը իրենց նկատմամբ որակի վերահսկողություն իրականացնելու հաստատ։ Եվ պարոն Ժանյալյան, այսօր արդեն 4000 է հասել որպես նաեւ մասնակետ կորոնավիրուսի թվերը, այստեղ խնդիր կա, որ Օմիկրոնը դեռ չեն կարողանում հայտնաբերել, բարձր թե որն 4000-ի մեջ որն է այսպես Օմիկրոնի այսպես շտամը։ Ինչ է կարծում, այս թվերի աճման հետ կապված քննարկվում է հեռավարման ինչ-որ սահմանափակումներ մտցնել, որտեղ այսպես շատ արագ են աճում թվերը։ Այո, թվերը բավականին բարձր են եւ դա մեծամասամբ Օմիկրոն տեսակի շտամն է, որտեղ Օմիկրոնը ունի բավականին մեծ տարածվածության ցուցանիշ, բայց սրան զուգահեռ բարեբախտաբար մահաբերության ցուցանիշը խիստ ցածր է այլ շտամների համեմատ։ Եթե նկատել եք, բարեբախտաբար մահվան թվերը եզակի են, այդքան բարձր հիվանդանոցի ցուցանիշի պարագայում մահվան թվերը բավականին ցածր են։ Ըստ էության մենք գնում ենք այնպիսի իրավիճակի, որ սա կլինի սովորական շրջանառող վիրուս, ամբողջ երկրագնդով, ինչպես գրիպի վիրուսն է, սեզոնային, վստահ եմ, որ գնա դրան եւ մարդիկ կվարակվեն, կլավանան սովորական հարբուխի տեսքով եւ հոսպիտալացման կարիք մեծամասամբ չի լինի։ Օմիկրոնի տարածվածության այս պատճառը ինչու՞մն է, պարոն Զեյնալյան, եւ նաեւ Օմիկրոնի այսպիսի տարածվածության պատճառը, նաեւ որոշակի կարծիքներ կան, որքանով են հավաստի, որ օրինակ մեկ անձը կարող է 30 հոգու վարակել, արդյոք դա ճիշտ է։ Տարածվածության պատճառը այն է, որ Օմիկրոնի վարակելիության աստիճանը չափազանց բարձր է այլ շտամների համեմատ։ Սա է խնդիրը։ Մի անձը կարող է, ճիշտ ասած, ցուցանիշ էսպային չեմ տիրապետում, թե քանի հոգու կարող է վարակել, բայց համեմատ այլ շտամերի բարձր է։ Պատվաստումների որքանով են էֆեկտիվ Օմիկրոնի համար վիճակագրական վերլուծություն այս պահին ես չեմ հանդիպել, միգուցե կա, ես չեմ հանդիպել, չեմ կարող այդ մասին հստակացնել։ Իսկ մահացության այս քիչ թվերը կախված է պատվաստումից, թե որ Օմիկրոնը ավելի թույլ է, տեսեք, պատվաստումների մասին խոսեցիք, մենք Հայաստանում ունենք մոտավորապես 40% բնակության պատվաստվածություն երկու բեղաչափով, բայց սա բավականին ցածր ցուցանիշ է, որպեսզի չունենանք տարածում վիրուսի։ Սա ընդամենը օգնում է, որպեսզի հոսպիտալացման դեպքերը պակասեն, այսինքն առողջապահական համակարգից անաբեռնվածությունն է նվազում այս պարագայում։ Բայց քանի մենք չունենք 90-95% ավել պատվաստում, մենք ունենալու ենք համաճարակային իրավիճակ։ Այսինքն այն թյուր կարծիքը, որ 1 միլիոն մարդ, 1 միլիոն 200,000 մարդ պատվաստվել է արդեն, բայց շարունակում է տարածվել վիրուսը, դա սխալ է։ Դա ընդամենը այս մակարդակի պատվաստումը ընդամենը օգնում է իջեցնել առողջապահական համակարգի հիվանդանոցների երծանաբեռնված վիճակը։ Դպարտակ որ այս փուլում պետք չէ ինչ-որ սահմանափակումներ մտցնել, ավելի մի փոքր տեստացնել, թե կարծում եմ այն սահմանափակումները, որ այս պահին կան, բավարար են վերահսկելի պահել, վերահսկողության տակ պահել վիրուսի տարածումը։